Ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի գործընկերներ, երեք մեր գործընկերների Արմեն Խաչատրյանի, Հայկ Ծիրունյանի, Դավիթ Արուշանյանի, Սյունիքի մարզի մեր մյուս պատգամավորների հետ մենք վաղուց պլանավորած այց ունեինք դեպի ներքին Խնձորեսկ, այնտեղ բավականին լավ հանդիպում ունեցան գյուղացիների հետ, բայց բնականաբար չենք կարող նաև չայցելել Արցախյան քաղաքացիներին, ովքեր հանգրվանել էին Գորիսում, ճանապարհի փակվելու պահին եղել են ճանապարհին ու Գորիսի հյուրանոցներում են տեղավորվել. Հանդիպեցինք նրանց հետ, շփվեցինք բավականին, հիասքանչ մարդիկ էին ուղղակի, հատկապես տպավորել էր, որ անչափահաս երեխաներ կային, որոնք ծնողների հետ խոսելիս, ովքեր ծնողները մնացել էին Արցախում, իսկ իրենք մնացել էին Գորիսում, անջատված իրենց ծնողներից, փորձում էին հնարավորինս կենս ուրախ, կենսախին թվալ, ուժեղ թվալ, որպեսի հանկարծ ծնողները ավելի վատ չզգային այդ իրավիճակից, հասկանում եք, անչափահաս երեխաները փորձում էին ուրախ թվալ իրենց ծնողներին, որպեսի նրանք ծնողները չհուսահատվեին. Ու հենց այդ դրվագը ինքն իրենով ներկայացնում է, թե ինչ է իրականում Արցախի խնդիրը, ինչ է Ղարաբաղի խնդիրը. Երբ որ մենք ասում ենք, որ դա իրավունքի խնդիր է, իրավունքի հարց է, այլ ոչ թե տարածքի կամ ուրիշ մի բանի, շատ հաճախ շատերը չեն հասկանում. Բայց սա է, հենց այս դրվագն է ապացուցում են, որ սա հենց իրավունքի հարց է, որովհետև անչափահաս երեխան իր ծնողներին տեսնելու իրավունք ունի, իր ծնողների հետ լինելու իրավունք ունի, ինչ-որ մի նորապսակ զույգ, որի ամուսինը ենթադրենք եկել էր Երևան, իրավունք ունի գնալ իր կնոջ մոտ, վերջի վերջո երեխաները իրավունք ունեն գնալ ջերուցվող դպրոց, իրավունք ունեն իրենց տներում չսառելու, հենց սա է իրավունքը, հենց սա է ինչից փորձում է Ադրբեջանը զրկի այնտեղ ապրող քաղաքացիների։ Ու փաստը, որ Ադրբեջանը դա փորձում անի ինչ-որ մի ցույցի միջոցով, չակերտավոր իհարկե ցույցի միջոցով, փաստացի այն ինչ մենք տեսնում ենք, եթե հավատանք են մատուցվողին, փաստացի սա երևի թե Ադրբեջանի անկախությունից ի վեր Ադրբեջանում եղած ամենաերկար ցույցն է, որի մասնակիցները չեն ցրվել, նրանց ատամները չեն ջարդվել, նրանք բռնի կերպով չեն ձերբակալվել, եթե հավատանք իհարկե ամենին, ինչը որ մատուցվում է։ Ու բայց նորից գալով այս հատվածին դալիճի, ես էլ շատ կարծ ձեր թույլտվությամբ ընդամենը հարցանագրեմ, որ ես մի անգամ հայտարել եմ, որ ընդդիմությունը ունի մի նպատակ, ու միակ նպատակը որպես այդպիսին հանդիսանում է, որպեսի Հայաստանի սուվերեն տարածքով տրամադրվի միջանցք որևէ այլ պետության, ես պնդում եմ դա, նրանց բոլոր գործողությունների ասպեկտը, հիմնակարը, վերջնանպատակը դա է, և եթե ուշադիր նայեք, դուք էլ դրանում կհամոզվեք, շնորհակալություն։ Եվ վերջին ելույթ Հակոբ Արշակյան, համեցեք պարոն Արշակյան։